Բարի վերադարձ Կանաչավան, որտեղ Այվին, Ալեքսը, Սքոթը եւ Լունան պատրաստվում են ցույց տալ իրենց ընտանիքներին, ինչպես հոգ տանել մեր մոլորակի մասին ամենօրյա հեշտ գործողություններով։ Քաղաքը միացել է քաղաքապետերի դաշնագիր նախաձեռնությանը եւ պարտավորվել է մինչեւ 2030 թվականը առնվազն 35%-ով նվազեցնել CO2-ի արտանետումները։ Լունայի խոհանոցում նա ծնողներին բացատրում է, թե ինչպես է թղթի, պլաստիկի, մետաղի եւ այլ նյութերի վերամշակումը օգնում նվազեցնել աղբը եւ պահպանել բնական ռեսուրսները։ Ալեքսի տանը նա ցույց է տալիս իր ծնողներին, թե ինչպես իրերի կրկնակի օգտագործումը կարող է լինել եւ զվարճալի, եւ օգտակար շրջակա միջավայրի համար, հին բանկաները վերածելով տարբեր իրերի պահեստավորման տարաների։ Իսկ Սքոթը ցույց է տալիս իր ծնողներին, որ սենյակից դուրս գալուց լույսերն անջատելը զգալի էներգիա եւ գումար է խնայում, օգնելով շրջակա միջավայրին եւ ընտանեկան բյուջեին։ Այվին իր հերթին տանում է իր ծնողներին տեղի ֆերմերային շուկա։ Նա նրանց բացատրում է, որ տեղական արտադրանք գնելը նվազեցնում է աղտոտումը, որովհետեւ այս ապրանքները չեն տեղափոխվում հեռու շրջաններից։ Այսօր մեր երիտասարդ հերոսները ոգեշնչել են իրենց ընտանիքներին կիրառելու նոր, ավելի կանաչ վարքագիծ ու սովորույթներ, ապացուցելով, որ բոլորը՝ երեխաներն ու ծնողները, կարող են օգնել մոլորակն ավելի առողջ դարձնել։ Այվին, Ալեքսը, Սքոթը եւ Լունան շատ ուրախ են, որ դուք միացել եք իրենց արկածներին եւ նրանց հետ միասին սովորեցիք շրջակա միջավայրի պաշտպանության մասին։ Սրանով հրաժեշտ ենք տալիս, քանի որ մեր արկածներն ավարտվում են, սակայն հույս ունենք, որ կհանդիպենք ձեզ հետագա դրվագներում։